ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգալի պատգամավորներ, այս խնդրի վերաբերյալ ասելիքները շատ են, ես կուզենայի սկսել հենց սկզբից առաջադրման կարգի մասին։ Ճիշտ է, մենք այս պահի դրությամբ առաջադրվում են տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի անդամները վարչապետի կողմից, բայց ինչպես նշեցին մեր գործընկերները, այլևս նոր իրողություն է ազգային ժողովի նախագահի կողմից նոր նախագիծը եւ այդ նախագծում բավականին հավասարակշռված հնարավորություններ են ձեռվում նաեւ քաղաքական մյուս ուժերին, հատկապես ընդդիմությանը, որպեսզի կարողանան առաջադրել այնպիսի անդամներ, որոնք ընդդիմության կարծիքով կարող են ավելի պայքարող լինել եւ ավելի մրցակցային լինել։ Ես մեր գործընկերոց հարցրեցի պան Ճաղարյանին եւ նաեւ պարոն Սետրակյանին, եւ այդ հարցերի հետ կապված կուզենամ 1-2 դիտարկում անել, երբ որ ես հարցում եմ, թե արդյոք պարոն Սետրակյանը գտնում է, որ առաջադրման նման կարգը արդարացված է, թե ոչ, մեր գործընկերը պատասխանեց, որ ամեն դեպքում ինքը առաջադրվել է վարչապետի կողմից եւ մրցունակ է։ Հիմա իմ ասացի իմաստը այլ է, ես ցանկանում եմ ասել, որ առաջադրման կարգը այսուհետ, նույնիսկ երբ որ Արադ Միրզոյանի նախագիծ այլևս ուժի մեջ կլինի եւ նոր կարգի հետ կապված, գտնում եմ, որ ոչ թե խնդիրը այն է, որ իշխանությունը առաջադրելու է անարդար, ընդդիմությունը առաջադրելու է արդար, ոչ ամենևին։ Խնդիրը այդտեղ չի, խնդիրը այլտեղ է, խնդիրը առաջադրումը մրցույթով կազմակերպելու մասին է։ Այսինքն, եթե նույնիսկ ընդդիմությունը պետք է առաջադրի թեկնածու, ճիշտ կլինի եւ արդար կլինի, որ ինքը մրցույթով առաջադրի այդ թեկնածուին։ Այսինքն, մենք հայտարարություն ենք անում, որ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովում կա տեղ, անդամի տեղ, 3 տարով կամ 5 տարով կամ 1 տարով, որի համար խնդրում ենք, դիմում ենք հասարակությանը, որ մասնակցեն մրցույթին։ Հասարակությունը ներկայացնում է 100 հոգի, 10 հոգի, 20 հոգի, թե 500 հոգի։ Այդ մրցույթի պայմանները, չափորոշիչները դրում ենք, սկզբից առաջ էտապում ֆիլտրվում են այն մարդիկ, ովքեր համապատասխան չափորոշիչներին չեն համապատասխանում, մնաց 15 հոգի, 15 հոգու մեջ մենք մրցույթ ենք կազմակերպում, հաղթողին նոր բերում ենք, ներկայացնենք ազգային ժողով որպես ընդդիմության թեկնածու։ Նույնը կարաչարկեի, որ նաև մեր իշխանության գործընկերները նույն կերպ առաջնորդվեն, այն պարզ պատճառով, որ ձեզանից, մեզանից դուրս շատ քաղաքացիներ կան, որոնք շատ ավելի պատրաստված են, քան մենք։ Մենք չպիտի զրկենք մարդկանց այդ հնարավորությունից, որ իրենք նույնպես կարող են առաջադրվել։ Այսինքն, եթե ձեզ կամ որևէ մեկին նկատել է վարչապետը կամ ընդդիմությունը, դա պիտի բավարար չլինի լավագույն ընտրության համար։ Մենք պետք է գտնենք այն լավագույն կադրերին, որոնք արժանի են ներկայացնելու այս կարևորագույն ինքնավար մարմնում։ Միգուցե հենց դուք եք այդ ամենաարժանավորները, որը չի բացառվում, բայց դա պետք է հանրությունը տեսնի։ Հանրությունը պետք է համոզվի, որ մեր երկրում այլևս դրված է հավասար առաջադրման, հավասար մրցակցային հնարավորություններ։ Այսինքն, որևէ մեկը իրեն զրկված չզգա, որ ինքը ի վիճակի չի կամ իրավունք չունի կամ հնարավորություն չունի մասնակցելու որևէ մրցույթի։ Եթե մենք ցանկանում ենք հասարակական եւ հանրային լայն վստահություն վայելել եւ այդպիսի իշխանություն ունենալ, մենք պետք է գնանք այդ ճանապարհով։ Սա է իմ ասածը, հարգելի Սետրակյան, եւ կցանկանամ, որ այս գաղափարը նաեւ դուք ինչ որ ժամանակ մտածեք, քննարկեք եւ եթե գտնում եք ճիշտ, միանաք այն բոլոր մարդկանց, ովքեր դա գտնում են ճիշտ։ Մենք գնանք արդարության հաստատման պարզ ընթացակարգերով։ Երկրորդը, մեր գործընկերոջ հարցին, թե գերիշխող դիրքի հետ կապված, դուք պատասխանեցիք, որ դա իներցիայի բնույթ ունի նաև։ Վստահ եմ, որ դուք չեք համարում, որ դա միակ պատճառն է, բայց այո, իներցիոն երևույթներ կան։ Իներցիան ինչու՞ն է արտահայտվում, իներցիան արտահայտվում է հիմնականում այն պարզ տրամաբանության մեջ, որ մարդիկ երկար տարիներ, տասնյակ տարիներ աշխատել են այդ համակարգում, կոնկրետ այդ ապրանքատեսակով, և այլևս ունեն ձևավորված շուկա, ձևավորված կապիտալ, մրցակցային առավելություններ։ Եվ ինչպես պետք է տվյալ դեպքում վարվել այդ շուկայի հետ։ X ապրանքատեսակով, այլևս վստահ բոլորս գիտենք, որ այս հայտնի ընկերությունը գերիշխող դիրք ունի։ Մենք ինչ կարող ենք անել։ Այսա ձեր մտածելու խնդիրն է, այս խնդիրը դուք պիտի լուծեք։ Հիմա դուք
երկուսով հրաշալի կրթություն ստացած մարդիկ, պիտի այս խնդրի լուծմամբ գնաք ձեր աշխատանքի, ամեն օր, ամեն գիշեր պիտի մտածեք ինչպես լուծել այդ խնդիրները, որպեսզի այս պայմաններում կարողանանք մենք հավասար մրցակցային հնարավորություն ստեղծենք. Իհարկե մենք չպետք է եղած հնարավորությունը, եղած ընկերությունները ջարդենք, փշենք, դա անթույլատրելի է, որովհետև մենք ընդ հետ կտանք տնտեսությունը մի 10 տարի։ Բայց նաև անթույլատրելի է թողել, որ գիտեք, այլևս կայացած գերիշխող դիրք ունեցող կառույցը հարատև շարունակի այդ ընթացքը, որովհետև վստահ ասում եմ ձեզ, պարոն Ճաղարյան, դուք իմացեք, որ չկա աշխարհում որևէ երկիր, որ գերիշխող դիրքը համարի նորմալ, չկա նման բան։ Գերիշխող դիրք ունեցող ցանկացած կառույց, ցանկացած երկրում ինքը պոտենցիալ խանգարելու է մնացած մրցակցող ընկերություններին։ Սա աքսիոմա է։ Ինքը որ չուզենայի խանգարելու է։ Հետևաբար մենք իրավունք ունենք նաև կոպտորեն խախտել ընկերության իրավական կարգավիճակ կամ հակաօրինական գործողություններով ստիպել, որպեսզի նրանք սկսեն մրցակցել, ամենևին ոչ։ Բայց հենց այն մեխանիզմները, որոնք մենք միասին պիտի գտնենք, որ օգնենք ստարտափով սկսող ընկերությանը, գա մի օր, որ 5 տարի հետո ինքը այլևս կարողանա մրցակցել այս ընկերության հետ։ Սա մեր առաջնահերթ ձեր, նաև մեր բոլորի խնդիրն է՝ գտնել այդ մեխանիզմները, լավագույն մեխանիզմները, չվնասելով այլևս կայացած ընկերություններին, ստեղծել պայմաններ նոր ընկերությունների համար, ստեղծել խրախուսման մեթոդներ, կտրկել հնարավորություններ, որ մենք ասում ենք չեն ցանկանում, դուք նշեցիք, որ շատերը չեն ցանկանում, նշեցիք նաև վախեր ունենալով, դա ոչ միայն վախերով, կոնկրետ մուտքի բազմաթիվ խոչընդոտներ կան, որ ես կցանկանամ եւ կխնդրեմ, որ դուք եթե ընտրվեք, ուսումնասիրեք։ Դրանք ստեղծվել են համակարգերի միջոցով։ Խոչընդոտներ կան եւ մարդիկ փորձում են եւ տեսնում են այդ խոչընդոտները եւ հուսահատվում են։ Մենք պիտի օգնենք, որ չհուսահատվեն, պայքարենք համատեղ բացելու համար բոլոր արյունատար անոթները։ Այստեղ ձեր անելիքի ամենակարևոր մասն է։ Սա է մեր ճանապարհը, մենք այսպես պետք է գնանք առաջ։ Ճնշումների մասին, ճնշումներ լինելու են, չեն կարող ճնշումներ չլինել, կայացած ֆինանսական կառույցը չի կարող թողել ինքնահոսի իր ճակատագիրը։ Այդ ճնշումները լինելու են տարատեսակ, տարաբնույթ, լինելու են կոնկրետ բիրտուժի տեսքով, լինելու են մեծ կաշառքի տեսքով, բայց լինելու են։ Եթե դուք ասում եք, ես երբևէ չեմ վախեցել, բայց դուք ինչի պիտի վախենաք, այստեղ խնդիրը այլտեղ է, ձեզ կարող են այնպիսի թիվ առաջարկել, որ դուք ուղղակի գայթակղվեք։ Սա է ճանապարհը, կարող եք պատրաստը քաղաքականապես ձեր գաղափարի ետևից գնալ և անտեսել բոլոր նման հնարավորությունները։ Դեռ տարիներ առաջ ՀՀՇ-ի ժամանակ քաղաքապետ ունենք, որը ՀՀՇ-ի գաղափարակիրն էր, այսինքն ինքն էլ չէր, որ պատահական մարդ էր, բայց ասում էր ժողովուրդ ինձ այնպիսի թվերով են կաշառել, որ չեմ կարողացել ուղղակի։ Մեծ։ Հիմա ես ձեզ ասում եմ, որ դա լինելու է։ Դուք հոգեբանորեն պիտի պատրաստ լինեք չտրվել այդ գայթակղությանը։ Շատ դժվար ճանապարհ, ուղիղ ձեզ կարող է չտան, մեկ էլ տեղյակերեք, որ ձեր կնոջը 500 հազարանոց նվեր են տվել որևէ տեղ։ Հետևաբար, առաջարկում եմ առաջինը գաղափարակիր լինել, հավատալ գաղափարներին, նվիրվել գաղափարին, որովհետև ոչ մի արժեք հավերժ չի, հավերժը գաղափարն է և հավերժը այն հասարակությունն է, որ մենք համատեղ պիտի կարողանանք կերտել և ունենալ հզոր պետություն։ Հզոր պետականության պայմաններում այդ գումարները մեզ ուղղակի պետք չեն գալու։ Մեզ պետք են գալու հանգիստ ապրելու, հանգիստ վայելելու, հանգիստ զբաղվելու, որը գիտության, որը տնտեսության, որը քաղաքականությամբ, որը գրականությամբ, ամեն մարդ իր սիրելի զբաղմունքով կզբաղվի այդ ժամանակ և այդ գումարները ունեցող ուղղակի վատը զգալու այդ հասարակության մեջ, որտեղ դա իմաստը չի լինելու, դրա ծախսելու տեղն էլ չի լինելու։ Այդ դուք պիտի մեզ օգնեք և մենք ձեզ օգնենք կերտելու նման հասարակություն։ Երբ որ մենք կհասնենք այդ գաղափարին, այս հարցերը կդառնան ավելորդ։ Բայց այսօր դեռ չենք հասել դրան, այսօր այդ ճանապարհի ընթացքի մեջ ենք, որը դժվարին ճանապարհ է, բոլորիս համար դժվար ճանապարհ է, բայց համատեղ քննարկման ժամանակ միասին գաղափարները դնելու, միասին տեսլական ունենալու և երազելու պայմաններում վստահ եղեք, որ կարող ենք հաջողել։ Շնորհակալություն։